ուզում եմ աշխարհին պատմեմ, իմ կրծքում բնակվում է կենդանի Աստված, լույսի աղբյուրը, որը տալիս է արևային սիրտը, նա պայծառ բոց է, լուսնից և աստղերից այն կողմ, և նրա խոսքը փայլում է կյանքի միջով, և բուժում է բոլոր կոտրված սպիները իմ սրտի, իմ Տեր, դու իմ ներքին էություն, դու իմ մասնիկն ես անբաժան, քո սիրով միջուկում ես իմ սրտի հավերժական բույցը, իմ հոգու աղբյուրը, քո սերը իմ սիրտը վերածում է ոսկու, շունչը, որը լցնում է իմ թոքերը, սուրբ թմբուկի սրբազան զարկը, դու իմ սրտի փայլուն արև, իմ ամենամութ գիշերում, Տեր երկինքը պատմում է քո գործերի մասին, դու ամենակարող, հավիտենության Հայր, ալֆա և օմեգա, արքաների արքա բնակվում ես իմ ներսում, դու իմ անսասան լեռն ես փոթորիկի ժամանակ, Տեր, քո փառքը փայլում է անփոփոխ, առաջնորդող աստղի պես, դու խարիսն ես իմ հոգու, փոթորկալից ծովում, որով դու Տեր կյանքն ես, և քո գերագույն ձեռքը գրում է վերջին տողերը իմ կյանքի, քեզ հետ ամեն ինչ հնարավոր է հաղթահարել, Սաղմոս 46, Աստված մեր ապավենն ու զորությունն է միշտ ներկա օգնականը նեղության մեջ, Տեր իմ, կյանքի գիրքը քո ձեռքում է, շտկիր իմ ճանապարհները, տուր ինձ քո աչքերը, որ տեսնեմ քո ուղիները, տուր ինձ հոգի, որ ճշմարտությամբ երկրպագեմ քեզ, որ առավոտից քո ողորմությունը պատմեմ և գիշերը քո ճշմարտությունը, որովհետև Տեր, դու լույսն ես և քո մեջ խավար չկա, տուր ինձ սիրտ, որը արտացոլում է քո շնորհը, քո ողորմությամբ նորովի ձևավորի իմ սիրտը, որը կտա այնպես, ինչպես դու ես տալիս, կսիրի այնպես, ինչպես դու ես սիրում, և կարեկցանքը կլինի իմ տունը, իսկ հավատքը իմ որդատունկը, և մենք միասին կապրենք այս կյանքը